Բարի երեկո։ Ադրբեջանի վերջին օրերին իրականացված Տավուշի ուղղությամբ ավանտյուրայի մասին արդեն բավականին խոսվել է, կխոսվի, դեռ երկար ժամանակ պիտի ունենանք նաև ամփոփելու ուղղություն առ ուղղություն, խնդիր առ խնդիր։ Մինչ այդ, բնականաբար, այս թեմային հնարավոր չէ անդրադառնալ առանց խոսքը սկսելու ցավակությամբ։ Ցավակությամբ մեր զոհված տղաներին, հարազատներին, մտերիմներին, ընտանիքներին, ընկերներին եւ նաեւ իհարկե տա Աստված ժամ շուտ ապաքինում մեր վիրավոր զինվորականներին։ Որն էր հիմնական այս ավանտյուրայի պատճառը կամ որոնք էին պատճառները։ Ինչ էր ցանկանում Ադրբեջանը ձեռք բերել այս ամենի արդյունքում։ Որոնք էին այն հիմնական մոտիվատորները, որոնք Ալիևին դրդեցին հերթական քայլին, որը հիշենք 2016 թվականին սանձազերծելուց հետո պատերազմը այս տարիների ընթացքում թվում էր պիտի ստեղծվեին ինչ-որ կանխարգելիչ մեխանիզմներ եւ այլ եւ այլ։ Փորձելու ենք անդրադառնալ խնդիր առ խնդիր, բայց մինչ այդ նշենք, որ այս նույն հարցի հետ կապված ընդամենը 2 օր առաջ ամսի 18-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր ղեկավար կազմի հետ հանդիպման ժամանակ խոսեց նաև վարչապետը, իր պատկերացմամբ անդրադառնալով Ադրբեջանի հետապնդած խնդիրներին։ Դիտենք եւ շարունակենք։ Հարգելի գործընկերներ, շատ կարևոր է արձանագրել տեղի ունեցող իրադարձությունների իմաստը եւ կոնտեքստը, որովհետեւ Ադրբեջանի զինված ուժերի նախահարցակ գործողությունները պետք է ունենան բացատրություն եւ հետեւաբար կարեւոր է պատասխանել հետեւյալ հարցին. ինչ է ուզում անել Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը եւ ինչու։ Վերջին ամիսներին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի բազմամյա ռազմական հռետորաբանությունը սրվել էր եւ նա ավելի ագրեսիվ կերպով սպառնում էր Ղարաբաղի հարցը լուծել ուժային մեթոդներով, բացահայտ կերպով իցույց դնելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում տեղի ունեցող բանակցային գործընթացը վիժեցնելու իր մտադրությունը։ Այս ֆոնին զարգացնում էր Ադրբեջանի բանակի հզորության ու անպարտելիության մասին թեզը, փորձ անելով արդարացնել վերջին 1.5 տասնամյակում բանակի զարգացման պատրվակով ծախսված միլիարդավոր դոլարները Ադրբեջանի ժողովրդի բարեկեցությանը չծառայեցնելու գործելակերպը։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը շարունակաբար հայտարարում էր, թե սպասում է Իլհամ Ալիևի հրամանին Ղարաբաղի հարցը ռազմական ճանապարհով լուծելու համար։ Շարունակական այս հռետորաբանությունը ինչ որ արտահայտություն պետք է ստանար։ Բնականաբար Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության ագրեսիվ հայտարարությունների ֆոնին Արցախի պաշտպանության բանակի զգոնությունը եւ ուշադրությունը պիտի կրկնապատկված լիներ եւ հետեւաբար Ադրբեջանը որոշեց հարվածել այն ուղղությամբ, որտեղ մենք ամենակիչը պիտի սպասեինք։ Նպատակը մեկն էր՝ անսպասելի հարվածով նյութականացնել ադրբեջանական բանակի անպարտելիության մասին առասպելը, ռազմական հաջողությամբ ջախջախել հայկական կողմի բարեհոգեբանական դիրքերը եւ այդ վիճակում հարձակում գործել Արցախի հանրապետության ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը սակայն ցույց տվեցին բացառիկ, բարձր մակարդակի մարտունակություն, ոչ միայն ապահովելով Հայաստանի սահմանների անձեռնմխելիությունը, այլև ջախջախելով 1.5 տասնամյակ Ադրբեջանի գործող նախագահի կողմից կառուցված միֆը ադրբեջանական բանակի մարտունակության մասին։ Դե ինչ, փորձենք հիմա հասկանալ։ Վարչապետը անդրադարձավ պատճառներին, բայց փորձենք այս պատճառների շարքը վերադասավորել եւ իրական օբյեկտիվ պատճառներից ելնելով նաեւ դիտարկել, ինչ խնդիր էր հետապնդում, ապա նաեւ կփորձենք հասկանալ ինչի հասավ։ Խնդիրները շատ էին, բայց ամենակարևորը եւ ամենագերական, ինչին նաեւ անդրադարձավ վարչապետը, բայց ոչ ամբողջական բացված փակագծերով։ Այս ընթացքում Ալիևի մոտ ստեղծվել էր տպավորություն, որ նա անպատժելի է։ Որտեղից էր այդ տպավորությունը, դրա համար ընդհանրապես բավարար է նայել վերջին շրջանում մինչև Տավուշի դեպքերը,
Վերջին շրջանում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության ամենաբարձր պաշտոնյաների հենց իրենից իր Համալիևից սկսած հայտարարությունները, հռետորաբանությունը, հայաֆոբիան, դրանց ռադիկալիզմը, դրանց ցինիզմը անգամ այդ ամենի ներքո ուժի եւ ուժի կիրառման սպառնալիքը։ Այս ամենը կար, այս ամենը անընդհատ ավելի բարձր տեմպ էր արձանագրում եւ ավելի էր բարձրացնում նաեւ այս ամենի էներգետիկան բացասական իմաստով, բայց արդյոք այս ամենին կար համարժեք արձագանք։ Համարժեք արձագանք ասելով ի նկատի ունենք երկու հատվածն էլ։ Համարժեք արձագանք հայկական կողմից կողմերից, համարժեք արձագանք միջազգային հանրությունից։ Միջազգային հանրությունից այստեղ պիտի նկատենք, որ առաջի հերթին բնականաբար խոսքը վերաբերում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին, որպես նաև բանակցային գործընթացի պատասխանատու դերակատարներ։ Ամրագրենք, արձագանքները որևէ կերպ համարժեք չէին։ Երևի թե միայն Արցախի հանրապետության ժամանակաժամանակ տված արձագանքները Ադրբեջանի սադրանքներին հռետորաբանության պարվող կարելի է համարժեքի մեջ դիտարկել, սակայն Հայաստանի արձագանքները որևէ կերպ համարժեք չէին, այդ ողջ ընթացքում ստանալու փոխարեն նույն այդ համարժեք պատասխանը մենք շարունակում էինք խոսել, մեր իշխանությունները շարունակում էին խոսել կառուցողականության վերաբերյալ, հանրություններին խաղաղության պատրաստելու վերաբերյալ եւ այլը եւ այլը։ Միջազգային հանրությունը այն կառույցները, որոնք այս ընթացքում ինչ անորակ եւ անհարկի հայտարարություններ արեցին Ղարաբաղյան կարգավորման գործընթացի ինչ էլեմենտների հետ կապված, համանախագահները իրենց հերթին ուղղակիորեն իրենց պատասխանատվության բաժինն ունեն նրանում, ինչը մենք անվանում ենք անպատժելիության զգացողություն Ալիևի մոտ։ Նրանց այդ համահարթեցված տարաբնույթ հայտարարությունները որևէ կերպ հասցեական չնշելը, թե ինչի կարող է հասցնել այս ամենը, որևէ կերպ կանխարգելիչ որևէ գործողություն չիրականացնելը, անգամ պանդեմիայի շրջանակներում դուրս գալը հիմնական ֆունկցիոնալ դաշտից ԵԱՀԿ գործող նախագահի մշտական ներկայացի օֆիսի տեղերից հեռանալը, ասելով կվերադառնանք, երբ որ արդեն կլինի հնարավոր։ Այս ամենը իր ուղղակի դերը ունեցավ։ Երկրորդ շատ կարևոր պատճառ, որի մասին վարչապետը ընդհանրապես չխոսեց։ Վերջին 2 տարիների ընթացքում արված եւ չարված քայլերի համախումբը Հայաստանի Հանրապետության եւ առաջին հերթին նրա արտաքին քաղաքական գերատեսչության կողմից բերել եւ հասցրել է նրան, որ Ադրբեջանի մոտ կա տպավորություն, որ նա ունի շանս իր առավելապաշտական նկրտումները կյանքի կոչելու։ Ոչ հետևողական պահվածքը բանակցային գործընթացում, իրարամերժ տարաբնույթ հայտարարությունները, ամբողջ գործընթացի նկատմամբ վերաբերմունքը, հայացակարգ չունենալը, պատասխանատվությունը սեփական ուսերից գցելու տարաբնույթ փորձերը Ադրբեջանի մոտ ստեղծել են տպավորություն, որ նա ստացել է շանս իր առավելապաշտական նկրտումները կյանքի կոչելու։ Այս նույն թեմայի երկրորդ բաղկացուցիչ Հայաստանի ներքին եւ արտաքին իրավիճակը, ներքաղաքականում այն ամբողջ ամենը, ինչ մենք ունենք, հանրության ներսում տարաբնույթ բարիկադավորումները, հանրության ներսում տարաբնույթ պիտակավորումները, խմբերի բաժանումը եւ այլը եւ այն մենք ինչ ունենք արտաքին աշխարհում, Եվրոպայում, որտեղ մենք արժեքային հիմքի վրա նստած ուղակի երկխոսությունից անցանք շահերի եւ քաղաքական առևտրի երկխոսության։ Միացյալ Նահանգները օրակարգ չունենալը եւ ամենակարևորն ու գլխավորը Ռուսաստանի Դաշնության հետ բնականոն հարաբերություններին ժամանակաժամանակ տրվող հարվածները։ Ադրբեջանի մոտ կար տպավորություն, որ ինքը շանս է ստացել նաեւ այս իմաստով եւ այս տեսակետից։ Իհարկե պատճառների թիվը չի սկսում եւ ավարտվում սրանով, որովհետեւ իհարկե կար սեփական ներքին հանրության ուշադրությունը շեղելու էլեմենտը, շեղելու այն իմաստով, որ կորոնավիրուսի դեմ պայքարով Ադրբեջանը չգիտես ինչ արդյունքներ չի գրանցում, շեղելու այն առումով, որ կա տնտեսական անկում եւ դրա մեջ բավականին մեծ հաշվեկշիռ ունի նավթի եւ նավթամթերքի գների անկումը, ինչը ադրբեջանական բյուջեում ունի առյուծի բաժին։
Այն բոլոր սոցիալական խնդիրները, մարդու իրավունքների խնդիրները, որոնք եռում են Ադրբեջանում եւ որոնք հնարավոր բոլոր ձևերով կասեցվել են եւ ինչ որ պահի գոլոշին դուրս թողելու խնդիր կարող են ունենան։ Իհարկե կան այս բոլոր գործոնները, բայց նշված մինչ այդ նշած գործոնները շատ ավելի բարձր տեղ ունեին եւ նշանակություն։ Ասենք ավելին, շատ հետաքրքիր է պատկերը, եթե փորձենք այսպիսի բանաձև օգտագործել։ 2016-ին լայնամասշտաբ ավանտյուրայի եւ պատերազմի Ալիևը գնաց, որովհետեւ բանակցային գործընթացում անելանելի վիճակում էր հայտնված։ Պատահական չէ նրա անգամ արած արտահայտությունը այդ մասին, որ իրեն միջանցքներում ստիպում են ճանաչել Ղարաբաղի անկախությունը։ Այսինքն 2016-ին Ալիևը բոլորի առաջ դուռ է շղկացնում իր անելանելիությունից ելնելով։ 2020-ին Տավուշի դեպքերով Ալիևը փորձում է իր պատկերացմամբ կապիտալիզացնել այն բոլոր արդյունքները, որը ունի ինքը եւ այն բոլոր արդյունքները, որոնք փոշիացված են Հայաստանի կողմից։ Սա էական տարբերակիչ է այս երկու դեպքերի, որը առնվազն պիտի մտածելու տեղի տա։ Վարչապետի ասացի մեջ շատ ճիշտ է արտահայտությունը այդ պայմանական, ասենք, Ալիևյան թակարդի։ Իսկ սեփական հանրության ուշադրությունը շեղելով թշնամու կերպարի վրա մսխված միլիարդներ եւ դրանց արդարացման փորձ։ Իհարկե սա էլ կա։ Բայց Ադրբեջանը իր այս գործողությամբ մեր համար էլ թակարդ ստեղծեց։ Թակարդ իդեմս հապկին մեր կիսադիմելու, մեր կիսաքայլի։ Ադրբեջանի համար շատ կարևոր էր ստեղծել, ունենալ այնպիսի քաղաքական մթնոլորտ եւ արձագանք, եւ շատ հստակ տարանջատվի, այս թեման մտնի դաշտ եւ տարանջատվի հապկը Հայաստան-Ադրբեջան սահմաններում, հապկը Արցախյան սահմաններում։ Եթե իրավական տեսանկյունից սա կարելի ասել անգամ ամրագրված է, սակայն Ադրբեջանի ակնկալիքները անակնկալից դեպի բանավեճով, դեպի ֆորմալիզացիա անցման խնդիրներ հետապնդում։ Ինչ արեց Հայաստանը։ Հետո ասվեց իշխանությունների կողմից, որ հապկին ընդհանրապես տեղեկացնում էինք, տեղեկացնելու համար կան բազմաթիվ խողովակներ եւ ոչ թե հանրային։ Այդ կիսաքայլը, որ կարող ես մեկնաբանել որպես դիմում, կարող ես մեկնաբանել որպես տեղեկացում, տվեց հնարավորություն հապկում մեզ համար ոչ շահեկան, բայց շատ կանխատեսելի այդ բանավեճի եւ դրանից բխող տարաբնույթ արձագանքների։ Եվ իհարկե զարմանալի է, որ հիմա մեր իշխանությունները արտահայտվում են այն մասին, որ իրենք բավարարված են այդ արձագանքով։ Փոխարենը մենք հապկի հետ լուծելու ուղղակի խնդիր ունեինք։ Թուրքիայի կեցվածքը եւ պահվածքը այս ողջ գործընթացի ընթացքում։ Թուրքիայի ագրեսիվ հռետորաբանությունը անգամ հասնող նրան իր չափերի մեջ իդեպ աննախադեպ ագրեսիվ։ Այն, որ Թուրքիան Ադրբեջանին փորձել է սատարել մշտապես, դա ոչ մեկից մոտ հարց չէ եւ հետեւնորություն չկա։ Բայց հռետորաբանությունը հասցնել նրան, որ բոլոր պաշտոնյաները գրեթե դրա հետ կապված արձագանք տան եւ գումարած դրան նշվի, որ Ադրբեջանի համար պատրաստ են նաեւ իրենց արյունը թափել, կամ նշվի, որ Թուրքիայի ունեցած թռչող սարքերը, հրթիռները Ադրբեջանի տրամադրության տակ են, սա ուժի սպառնալիք է ուղղակիորեն, եւ եթե մենք հապկի հետ զրուցելիք ունեինք եւ ունենք, թեման սա պետք է լիներ առաջին հերթին եւ հիմնականում, բայց մենք այդ թակարդը չգիտես ինչու թե մտանք։ Վարչապետը փորձել է նույն այդ ամսի 18-ի հանդիպմանը անդրադառնալ աշխարհաքաղաքական կոնտեքստին խնդրի։ Դիտենք, որից հետո շարունակենք։ Խնդրեմ։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության ձեռնարկած սադրանքը ունի նաև շատ ավելի լայն աշխարհաքաղաքական կոնտեքստ։ Ադրբեջանական քարոզչությունը փորձելով քողարկել սեփական ձախողումը, սկսել է զարգացնել մի թեզ, թե Հայաստանի զինված ուժերը դիրքավորվել են Ադրբեջանից սկիզբ առնող միջազգային էներգետիկ ենթակառուցվածքները խոցելու եւ շարքից հանելու նպատակով։ Սա արվում է Հայաստանին որպես գլոբալ սպառնալիք ներկայացնելու համար։ Բայց այս մտքի անհեթեթության կարևորագույն ապացույցն է այն, որ զուտ տեսականորեն նման գործողություն ձեռնարկելու հնարավորություն Հայաստանը ունեցել է նաև վերջին շաբաթվա իրադարձություններից առաջ էլ։ Բայց նման նպատակ չի ունեցել երբեք եւ չունի,
որովհետև մեր քաղաքական օրակարգում չի եղել եւ չկա տարածաշրջանում եւ աշխարհում տնտեսական, քաղաքական, ռազմաքաղաքական, անվտանգային անկայունություն եւ սպառնալիքներ ստեղծելը ու չի լինելու։ Մեր խնդիրը մեր ինքնիշխանությունը, մեր սահմանները, մեր երկրի ու ժողովրդի անվտանգությունը ապահովելն է նաեւ գլոբալ անվտանգության ապահովմանը նպաստելը։ Իսկ որ Ադրբեջանը սպառնալիքներ է ստեղծում ոչ միայն Հայաստանի, այլև գլոբալ անվտանգության համար, վերջին օրերին ակնհայտ դարձավ։ Ադրբեջանի պաշտոնական ներկայացուցիչը մի քանի օր առաջ ուղղակի հայտարարեց, որ իրենց երկիրը կարող է հրթիռային հարված հասցնել Մեծամորի ատոմակայանի։ Ճիշտ է, Հայաստանը ի վիճակի է ապահովել սեփական, այդ թվում Մեծամորի ատոմակայանի անվտանգությունը, բայց սա մի հայտարարություն է, որ աներկբայորեն պետք է դիտարկվի որպես մարդկության դեմ հանցագործություն, որովհետև նմանատիպ գործողությունը մարդկության դեմ ուղղված ահաբեկչություն ձեռնարկելու սպառնալիք է եւ պետք է արժանանա համապատասխան միջազգային արձագանքի եւ հետաքննության։ Ինչ վերաբերվում է հետագա անելիքներին, մեր դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը։ Մենք բոլորս պետք է ի վերջո դուրս գանք հրադադարի ռեժիմի խախտումների մասին շարունակական հայտարարությունների շրջապտույտից եւ պետք է հրադադարի ռեժիմի պահպանման վստահելի մոնիթորինգի միջազգային համակարգ ստեղծվի։ Եվ հաջորդը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում բանակցային գործընթացը պետք է շարունակվի եւ Ադրբեջանը ի վերջո պետք է կառուցողական դիրքորոշում որդեգրի։ Փոսենք էլի մի քանի տեղ փակագծեր բացել։ Ուրեմն առաջինը ամրագրենք։ Վարչապետը, որ 2 տարի խոսում էր սեփական կետից բանակցային գործընթացը առաջ մղելու մասին, վերջապես եկավ այն մտքին, որ պետք է ուղղակիորեն եղածը պահպանել եւ վրան ավելացնել։ Մոնիտորինգի մեխանիզմը նույն Վիեննա, Սանկտ Պետերբուրգ համաձայնությունների շարքն էր, որը այս իշխանությունների պահվածքի արդյունքում օրակարգից դուրս էր մղված։ Փառք Աստծո, լավ է ուշ քան երբեք։ Երկրորդ էական հանգամանք հուսանք սահմանների մասին խոսելուց, որովհետև ուղղակիորեն դա չասվեց, վարչապետը ի նկատի ուներ նաև Արցախը եւ Արցախի սահմանները։ Երրորդ էական դիտարկում, երբ խոսվում է այդ էներգառեսուրսների, տարանցիկ ուղիների, ենթակառուցվածքների եւ այլի մասին, ես շատ ուզում եմ, որ թե մեզանից, թե համաշխարհային դերակատարներից ոչ մեկը պատրանքների չտրվի։ Ադրբեջանը այսօր ապացուցել է, որ կարող է ուղղակիորեն իր ռազմական հենակետերը, հրետանին եւ այլը տեղակայել իր իսկ գյուղերի այնպիսի հատվածներում, որ իր խաղաղ բնակչության մեջքի հետևից կարողանա հասցնել հարվածնել եւ որպես վահան օգտագործել իր քաղաքացիական բնակչությունը եւ հետադարձ կրակի լրացման գործողության ժամանակ ցույց տալ որպես հումանիտար խնդիր։ Իսկ մենք կարող ենք երբևէ բացառել, որ Ադրբեջանը կարող է նույն գործողությունն անել, բայց այս դեպքում որպես վահան օգտագործելով այդ ենթակառուցվածքները, մենք սա կարող ենք բացառել եւ շատ པարզ հարց։ Իսկ եթե նա գնա այդպիսի ձեռագրով գործողությունների, որը առավել քան ապահովել է, որ ունակ է, մենք ինչ պահպանելու ենք այդ ենթակառուցվածքները եւ ստանձնելու ենք պարտավորություն, նա այնտեղից կրակի մենք չպատասխանենք, այստեղ կարծում եմ հստակության կարիք կա եւ այս ձևով տրված տեքստը, որը մենք լսեցինք, այս հստակությունը իր մեջ չի պարունակում եւ ավելի շատ ինչ որ իմաստով նաեւ վտանգներ է ստեղծում։ Այս ամենը աչքի առաջ ունենալով խնդիր ունենք նաև ամփոփելու գոնե այս պահին եղած իրավիճակը։ Պետք է ամրագրել հետևյալը. փառք մեր բանակին։ Նա իր գործը իր տեղում արեց եւ վստահ եմ կանի նորից, երբ հարկ լինի։ Միևնույն ժամանակ քաղաքական բաղկացուցիչ է, քարոզչական բաղկացուցիչ է, տեղեկատվական պատերազմների բաղկացուցիչ է, պետք է այնպիսի իրավիճակում լինեն հանրային կոնսոլիդացիան, որոնք ուղղակիորեն թև ու թիկունք ապահովեն բանակին եւ ոչ ընդհակառակը։ Իսկ սրա համար պետք է դասեր քաղել, հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ անուղղակի գործոնները շարունակում են ցույց տալ, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի։
Դրանց շարքում Թուրքիայի հետ այս համակարգված աշխատանքը, որը երկու բան ապահովում է միանգամից, որ Տավուշը Ադրբեջանի կողմից պլանավորված ավանտյուրա էր, եւ Թուրքիայի այդ արագ արձագանքները, այդ դինամիկ կեցվածքը սրա ապացույցն էին անուղղակի, եւ այս շարունակականությունը, որ նաեւ դեռ սպասում են գործողությունների, որոնց նաեւ դրդում են Թուրքիան Ադրբեջանին։ Երկրորդ էական հանգամանք, որը անուղղակիորեն անդրադառնում է նույն խնդրին, ստեղծված այս աղմուկը կապված Սերբիա, զենքի մատակարարում, վրացական տարածք եւ այլը։ Բնականաբար ժամանակը ստեղ ամեն ինչ իր տեղը կդնի, բայց մի բան փաստ է, հիմա սա Ադրբեջանը փորձում է օգտագործել առավելագույնս Վրաստանին մաքսիմալ կաշկանդելու համար։ Իսկ արդյոք սրա մեջ այն գործողությունը չէ, որը ապագայի դաշտից է, այսինքն նույն պատերազմի պատրաստվելու։ Փոխնախագահ առաջի տիկին Մերիբան Ալիևան այսօր հանդես եկել ուղերձով, ուղերձին երբ ուշադիր ես լինում, սա չի վերաբերվում Տավուշի դեպքերին օրեր առաջ եղած, սա իր մեջ ապագա գործողությունների բաղկացուցիչ է պարունակում։ Այն տեղեկատվությունը, որը հնչեց, որ Թուրքիան Ադրբեջանի համար Սիրիայի զինյալներից, սիրիական պատերազմով անցած զինյալներից իր կողմնակից հավաքագրում է իրականացնում։ Արդյոք այս բոլոր գործոնները չեն խոսում նրա մասին, որ Ալիևի նպատակները դեռ շարունակում են առկա լինել գումարած ռևանշիզմի էլեմենտը։ Եվ մենք ունենք պատկերացումը այս պահին մեր կարևորագույն անելիքների։ Առաջին հերթին եւ ամենակարևորը մեր ռազմավարական գործընկերոջ դաշնակցի հետ կապված մենք հապկի նաև հարավային գծի պատասխանատուն ենք Ռուսաստանի Դաշնության հետ միասին։ Մենք ունենք երկկողմ պայմանագրերի, համաձայնագրերի մի ամբողջական բազա եւ հետեւաբար Թուրքիայից եղած այս սպառնալիքները այսօր պետք է լինեն օրակարգի առաջին կետում, հայ-ռուսական օրակարգի, եւ այդ օրակարգը պիտի առաջ մղվի, եւ եթե կան դերակատարներ, որոնք դա չեն կարողանում անել, պետք է փորձել հասկանալ ում մոտ դա արդյունավետ կլինի։ Նույն զինվորականության, միգուցե նույն դիվանագիտական ներկայացումների մեջ հատուկ լիազորություններով դեսպանի ինստիտուտը պետք է օգտագործել, բայց այստեղ մենք պետք է ունենանք բեկումնային առաջընթաց։ Եվ մեր բոլոր ինստիտուտները ներառյալ անհատապես քաղաքացիներից սկսած այսօր որևէ կերպ հայ-ռուսական հարաբերությունների վրա քար նետելը պիտի դիտարկեն ոչ թե որպես սխալ, այլ պետք է դիտարկեն որպես մեծագույն հարված հնարավոր զարգացումների կոնտեքստում, թե անվտանգության խնդիրներին, թե մեր քաղաքական օրակարգին։ Ասել ենք ու կրկնում ենք, մեր բոլոր գործընկերները, նույն Ռուսաստանի Դաշնությունը առաջին հերթին, անկախ իր ճաշակից, անկախ իր սիրել չսիրելուց, իր պարտավորությունների ամբողջական փաթեթը պիտի պատրաստ լինի իրականացնել եւ իրագործել այն էլ շատ արդյունավետ, որովհետեւ իշխանությունները եկող ու գնացող են, պետությունների եւ ժողովուրդների հարաբերություններն են հարատև, եւ սա վերաբերում է բոլոր ուղղություններին։ Մենք այսօր ունենք հանրության մեջ կոնսոլիդացիայի եղած աստիճանը, բանակի նկատմամբ վերաբերմունքը, էապես այս ամենը ավելի բարձր մակարդակի հասցնելու եւ այս ամենի հետ կապված այլ խնդիրներ չստեղծելու օրակարգ, եթե մենք սա հասկանում, ընկալում եւ իրականացնում ենք, մեր արդյունավետությունը կարող է շատ ավելի բարձր լինել։ Այս շարքը կարելի է շարունակել։ Աշխատանքներ կան անելու քարոզչական դաշտում, աշխատանքներ, որոնք մեզ թույլ կտան լինել դինամիկ, առաջ ընկնել թշնամուց, հանրային միջազգային կարծիքի վրա ազդեցությամբ երբևէ նրանից հետ չմնալ եւ չստեղծել չունենալ իրավիճակ, որ մենք գնացքի հետևից վազող ենք։ Քաղաքական դաշտում, թե եվրոպական ուղղությամբ, թե ամերիկյան, ՆԱՏՕ գործընկերների հետ, նույն Թուրքիայի պահվածքի հետ կապված, այսօր ամենօրյա տքնաջան աշխատանքի դաշտ կա։ Եթե մենք այս ամենը պատկերացնում ենք, ուրեմն մենք այս ամենից դասեր քաղել ենք։ Եթե չենք պատկերացնում, սա շատ վտանգավոր է։ Հաղորդումը ավարտենք ինչ որ իմաստով նրանից ինչ որ սկսեցինք։ Փառք մեր բանակին, մեր զինված ուժերին։ Տա Աստված ուժ նրանց բասկին եւ իրականում եղել ենք ու կանք նրա թիկունքին բոլորս անխտիր եւ սա ամենակարևորն է։
Հաջողություն, կհանդիպենք մեկ շաբաթ անց։